Աշոտ պատրաստես։ Պարոն Բատիկյանը հիմա ասեք ինչ եղավ։ Դատանը մերժեց գերավի միջնորդությունը եւ բավարարած կնեջի կալանքի երկարացնելու որոշումը։ Գնահատում եմ առանց կարդալու ապօրինը եւ անիմը, ստացել եմ որոշումը, բայց համոզված եմ, որ որոշումը ամբողջությամբ անիմն է եւ ապօրինը, քանի որ կնիչի կողմից, ինչպես նշեցի, մինչեւ միջնորդության քննարկումը բացարձակապես որևէ հիմնավոր տեղեկությունը չէին ներկայացրել, ինքեր չէին ներկայացրել կալանքի, իսկ դատական նիստի ժամանակ առավել ևս ներկայացվեցին, հետևաբար իմ համար արդեն ակնհայտ է, որ դատարանը, ես չգիտեմ ինչի հիման վրա է, ինչի վրա հիմնվեց, որ նման որոշում կայացրեց։